Այսօր հակիրճ ներկայացնեմ, թե պետության կողմից ապահովագրված անձը ինչպես է իմանալու, որ ինքը արդեն ներառվել է համակարգում։ Օրինակ կբերեմ 67-ամյա Տիկին Անուշի վրա։ Մենք պետական ներքին էլեկտրոնային համակարգերով կճշգրտենք, որ Տիկին Անուշը հանդիսանում է Հայաստանի քաղաքացի, նա վերջին տարվա մեջ 183 օր առնվազն բնակվել է Հայաստանում և 65 տարեկանից ավել է։ Այս 3 տեղեկատվության հիման վրա մենք նրան կներառենք ապահովագրվող անձանց ցուցակում։ Դրանից հետո SMS հաղորդագրությունով կհայտնենք Տիկին Անուշին, որ դուք ներառվել եք այս ցանկում և պիտի անեք համաձայնեցման գործողություն։ Ինչ է սա նշանակում։ Տիկին Անուշը Արմեդի հավելվածում կամ կայքում մենք մանրամասն ուղեցույցը կտեղադրենք, պետք է մտնի և մի կոճակի սեղմումով համաձայնությունը տա, որ այո, նա համաձայն է, որ պետության կողմից ապահովագրվի։ Բայց մենք հասկանում ենք, որ կարող է Տիկին Անուշը չունի հասանելիություն էլեկտրոնային կայքին։ Դրա համար նա իր ընտանեկան բժշկի, ամբուլատորիայի թերապևտի, բուժ քրոջ միջոցով ևս կարող է այս գործողությունը իրականացնել։ Կան մարդիկ, ովքեր չեն կարող գնալ ամբուլատորիա կամ պոլիկլինիկա և այս պարագայում էլ մենք այդ գործողությունը այդ անձանց համար կիրականացնենք մեր ընտանեկան բժշկների, բուժքույրերի միջոցով։ Դուք հանգիստ եղեք, այս համաձայնեցման գործողությունը մենք կաջակցենք, որպեսզի դուք իրականացնեք։ Համաձայնությունը տալուց հետո այլևս դուք համարվում եք ապահովագրված անձ։